Բարև ձեզ հայրենակիցներ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարը ոստիկանության առանցքային ուղղություններից է։ Մի շարունակական աշխատանք, որն իրականացնում են ոստիկանության ծառայողները իրենց ամենօրյա ծառայության ընթացքում։ Այս պարագայում էական չհայտնաբերված թմրանյութի քաշը, ինչը կարող է լինել զգալի կամ խոշոր, առ այն, որ մեր հանրապետությունը պետք է հնարավորինս բացառել թմրանյութի հետ կապված յուրաքանչյուր դեպք ընդհանրապես։ Դա հանձնարարական է տրված ոստիկանության ղեկավարության կողմից։ Ոստիկանության յուրաքանչյուր ծառայող գիտակցելով, որ թմրանյութի վնասակար ազդեցությունը կարող է առնչվել նաև մեզանից յուրաքանչյուրի ընտանիքին և հարազատներին, ամենայն պատասխանատվությամբ և ուժերի գերլարմամբ է լծվում թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ տարվող պայքարը։ Սույն թվականի փետրվարի 27-ին ոստիկանության քաշաթաղի շրջbaşıին բերման ենթարկվածը քաշաթաղի շրջանի Այգեհովիտ գյուղի բնակիչ 1984 թվականին ծնված նախկինում չդատված Կարեն Մելսիկի կրոյանն էր։ Վերջինս ոստիկանության շրջbaşıին բերման ենթարկվեց ոստիկանության ծառայողների կողմից իր բնակության վայրի տան զնությունից հետո։ Ոստիկանության ծառայողները օպերատիվ տվյալներ ունեին, ուստի հենց դրա շրջանակներում էլ ներկայացան Կարենի տուն և զնության ենթարկեցին այն։ Ստացված տեղեկությունը հավաստի էր, քանի որ տան ննջասենյակի բազմոցի մեջ զննությամբ հայտնաբերվեց թղթե մեկ փաթեթ, որի մեջ առկա էր դեղնականաչավուն գույնի թմրանյութի նման ող չորացված և մանրացված բուսական զանգված։ Հերթական քայլը փաստի արդիվ հարուցված քրեական գործն էր և իրականացված նախաքնությունը։ Կարեն Կրոյանը ոստիկանությունում կծկտուր ներկայացրեց, թե ինչպես է իր բնակության վայրում հայտնաբերվել թմրանյութը։ Իսկ որ ոստիկանների կողմից հայտնաբերվածը մարիխուանա տեսակի թմրամիջոց է, դա հաստատվեց դատաքիմիական փորձակության եզրակացության արդյունքում, ըստ որի թմրամիջոցի քաշը կազմել է 21 գրամ։ Հարուցված քրեական գործի շրջանակում հայտնի դարձավ, որ անցած տարվա մայիս ամսվա ընթացքում Կարենը իրենց գյուղին հարակից գետապնյա վայրում ապօրինի ցանել և աճեցրել է կանեփ տեսակի բուս, այնուհետև ամռանը հունիս ամսում քաղել, չորացրել և մանրացնելու եղանակով ապօրինի առանց իրացնելու նպատակի պատրաստել է զգալի չափերի հասնող ընդհանուր 21 գրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցը։ Նախաքնության ընթացքում հաստատվեց, որ թմրամիջոցը անձնական գործածման համար է պատրաստել։ Կարենը թմրամիջոցը քաղելուց հետո այն տարել և թաքցրել է տան հյուրասենյակի բազմոցի մեջ։ Հենց վերոնշյալ վայրից էլ ոստիկանության ծառայողների անակնկալ այցի արդյունքում թմրամիջոցը հայտնաբերվել և արգրավել է։ Ոստիկանության նախաքնություն իրականացնող մարմինը Կարեն Կրոյանի մեղադրանք առաջադրեց կատարած հանցագործության համար նախատեսված լողոքրական օրեսգրքի 279-րդ հոդվածի առաջին մասով։ Նրա նկատմամբ ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցը։ Կարծես թե Կարեն Կրոյանը գիտակցում է իր արարքի հանրային վտանգավորությունը։ Գյուղից 600 մետր հեռու գետի ափան գնող դաշտում ցանել եմ, հունիս ամսին հավաքել եմ, փաթաթավորել եմ, ուրես բերել, վերել եմ հայատ։ Ինչ նպատակով օգտագործելու համար։ Մի մասը օգտագործել եմ, մի մասը մնացել է, տարել եմ տուն, պահել եմ բազմոցի մեջ, առածի համար փոշմանում եմ։ Քրական գործը ավարտված և ուղարկված է լղը ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարան։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես գիտենք, ոստիկանությունում կարևորում են երթևեկության կանոնների իմացությունը կրտսեր խմբի աշակերտների շրջանում։ Այդ իսկ պատճառով մեր նկարահանող խումբը որոշեց գործնականում ծանոթանալ, թե ինչպիսի աշխատանքներ է կատարվում այս ուղությամբ։ Ոստիկանության անչափահասների գործերով բաժնի տեսուչ Գայանե Բարխուդարյանի և ճանապարհային ոստիկանության պլանավորման, վերլուծության և հաշվառման բաժնի քարոշչության գծով ավագ տեսուչ Արայիկ Մարկարյանի հետ գտնվում ենք Ավետիք Իսահակյանի անվան համար 10 հիմնական դպրոցում։ Յուրաքանչյուր ուսումնական հաստատության կցվածը ինչպես անչափահասների գործերով, այնպես էլ ճանապարհային ոստիկանության տեսուչ, ով պարբերաբար այցելում է և համապատասխան դասախոսություններով և զրույցներով հանդես է գալիս հատկապես կրտսեր խմբի աշակերտների շրջանում։ Մենք հաճելիորեն զարմացած էինք երեխաների ակտիվությամբ, նրանք վարժ պատասխանում էին ճանապարհային ոստիկանության և անչափահասների գործերով տեսուչների հարցերին։ Ճանապարհը անցնում եք անցումային գծեր
ճանապարհի կեսը, իսկ հետո նայում եք աջ, անցնում ճանապարհի մյուս կեսը։ Ապրես նստած։ Ուսացույցը ունի 3 գույն. կարմիր, դեղին և կանաչ։ Ավտոմեքենայի առջև կարելի է նստել 12 տարեկանից։ Սա տարիների հետևողական աշխատանքի արդյունք է, որի մեջ իրենց ավանդն ունեն ոչ միայն ճանապարհային ոստիկանությունը, այլև դպրոցի մանկավարժական կոլեկտիվը, իդեմս տնորենների։ Ոստիկանություն դպրոց համագործակցությանը մեծ կարևորություն տվեց Ավետիք Իսահակյանի անվան համար 10-րդ դպրոցի փոխտնորեն Մայիլա Ալավերդյանը և դասվար Անուշ Խաչատրյանը։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս ճանապարհային ոստիկանների և ԱԳՏ-սուցիչների կողմից պարբերաբար կատարվում են այցեր մեր դպրոց։ Կասեմ, որ այդ այցերը շատ օգտակար են, բացի նրանց, որ մենք իհարկե աշխատում ենք, հիշեցնում ենք, սովորեցնում ենք ճանապարհային երթևեկության կանոնները, այդ այցերը նաև ինչ որտեղ պարտավորեցնում են և դասվարներին, և աշակերտներին ավելի հանգամանալից սովորելու ճանապարհային երթևեկության կանոնները։ Մենք ձգտում ենք հնարավորինս ուրեմն ավելի գործնական դարձնել այդ կապերը, այդ դասերը։ Եվ ինքներդ էլ երևի այսօր համոզվեցիք, որ աշխատանքը պարբերաբար է տարվում, կապը ընդհանրապես ճանապարհային ոստիկանության և դպրոցի տնօրինության ուսուցիչների ու աշակերտների հետ սերտ է, կասեի, և նման ձևով եթե շարունակվի, կարծում եմ, մենք առիթ չենք ունենա դժբախտ պատահարների մասին խոսելու։ Ճանապարհային երթևեկության տեսությունները և անչափահասների գծով տեսությունները հաճախակի են այցելում մեր դպրոց, նրանց հետ համագործակցությունը ցանկալի է։ Ոստիկանների ներկայացրած հարցերին աշակերտների պատասխաններից նկատելի ակտիվություն էր երևում նաև մայրաքաղաքի համար 7 հիմնական դպրոցում։ Ուսումնական տարվա ողջ ընթացքում ճանապարհային ոստիկանությունը ուժեղացնում է հսկողությունը դպրոցամերձ փողոցների և հարակից խաչմերուկներում։ Հատկապես ուսումնական օրվա մեկնարկի և ավարտի ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանությունը վերակարգ է սահմանում դպրոցամերձ հատվածներում։ Ճանապարհապարեկային ծառայության տեսուչները օգնում են երեխաներին հատել փողոցները։ Ինչպես տեսնում եք, ոստիկանները ջանք ու եռան չեն խնայում, ապահովելով մեր երեխաների անվտանգությունը։ Այդ իսկ պատճառով մեզանից պահանջվում է խստորեն հետևել երթևեկության կանոններին, հատկապես դպրոցամերձ ճանապարհներին, ցուցաբերել ծայրաստիճան զգոնություն։ Ուշադրություն, վերջին ժամանակներում հաճախակի բնույթ է ստանում քաղաքացիների անձնական հաշվեհամարներից խաբեությամբ գումարներ հափշտակելու դեպքերը, հիմնականում ներկայանալով արտերկրից օգնություն ցուցաբերելու պատրաստական կեղծ բարերարներ, որպես օգնություն գումար փոխանցելու պատրվակով խարդախները քաղաքացիներին առաջարկում են ներկայացնել մասնավորապես պլաստիկ քարտերի վրա գրառված հաշվեհամարները, որոնց միջոցով է տիրանում են քարտատերերի դրամական միջոցներին։ Ոստիկանությունը հորդորում է ցուցաբերել ծայրաստիճան զգոնություն և ձեռնպահ մնալ անձնական հաշվեհամարները այլ անձանց տրամադրելուց։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Սույն թվականի մարտի 22-ից մինչև մարտի 29-ն ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ Հանրապետության տարածքում արձանագրվել է 5 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 5 քաղաքացի ստացել է մարմնական վնասվածքներ։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 8, գողության և սպառողների խաբելու 3-ական, պաշտոնական լիազորությունները չարաշահելու և խարդախության 2-ական, գույքը դիտավորության ոչնչացնելու կամ վնասելու և ապօրինի ծառահատման 1-ական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունների արդյունքում բացառությամբ գողության 1 հանցադեպի, մնացած բոլոր դեպքերով հանցագործություններ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Բացահայտվել է նախկինում կատարված գողության 4 հանցադեպ։ Նշված ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 99 ահազանգ, որոնցից 84-ը բուժ հաստատությունների ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 6-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարների, իսկ մնացածը այլ բնույթի դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրերը մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվությանը ենթարկվել տրանսպորտային միջոցների 281 վարորդներ, որոնցից 160-ը սահմանված արագությունը գերազանցելու, 16-ը անսթափվիճակում, 10-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Բարին ձեզ։